Ես իհարկե բոլոր մասնագիտական կոնկրետ պատասխանները կթողեմ Տիկին Ղալեչյանի, բայց ես մի բան ասեմ, էլի 2016-17 թվականին եղել է նախագիծ, որով նախագծվել է կառուցել X ճանապարհ։ X ճանապարհի համար իր աղետի հնարավորությունը հաշվարկվել ըստ դրան նախորդած որոշակի ժամանակաշրջանի, որտեղ չի եղել նման ուժգնության աղետ, հետևաբար հաշվարկ ըստ հաշվարկի էլ կատարվել է նախագիծը, ըստ նախագծի էլ կառուցվել է ճանապարհը։ Հիմա ինչ որ ստեղծել, այո, աղետ է պատահել, պատահում է նման բան շատ երկրներում, և ամեն տեղ չի, որ հնարավոր է հաշվարկել աղետի ուժգնությունը։ Դրա համար էլ դա կոչվում է բնական աղետ, և ոչ բոլորն են, որ կարողանում են, և կարծում եմ, եթե մենք այս պահին խոսում ենք շատ կարևոր ռազմավարական ճանապարհի, որը որ իրականացվել է, պետք է ավելին ասեմ, ես տեսել եմ նաև նամակը Ասիական զարգացման բանկի, շնորհակալական նամակը կառավարությանը, որը ուղղված էր այն հարցին, որ իրականացվել է ճանապարհը, ամեն ինչ ըստ կարգի և կանոնի է գնացել։ Հետևաբար ավելորդ ինչ-որ գրքեր բորբոքել և թյուր տպավորություն ստեղծել, թե ինչ-որ բան սխալ արվել, խնդրում եմ չարժի, շնորհակալ եմ։